Ղազարյան, բարև ձեզ, շնորհակալ եմ։ Բարև ձեզ։ Եվ այսպես մի քանի թեմաների հետ կապված ձեր տեսակետը։ Ճիշտ ասած, մոտավորապես մի 30 րոպե առաջ Նիկոլ Փաշինյանը լայվ է արել, որտեղ ըստ էության գովերգում է ադրբեջանական բենզինը։ Ադրբեջանից ներմուծվում է հիմնականում պրեմիում տեսակի բենզին և այսօրվա դրությամբ Հայաստանում դրա նվազագույն գինը նվազել է 15%-ով։ Այս խայտառակությունները, էլի, ամեն կերպ իրենք այս գովքը որ կապում են, խնդրեմ այս մասով ձեր տեսակետը։ Ուրեմն, Մարիամ ջան, նույնիսկ եթե աշխարհի ամենալավ բենզինն է ադրբեջանական բենզինը, միգուցե ես բան չեմ ասում, կարող է իրոք է լավ բենզին է, բայց խայտառակությունը Ադրբեջանից բենզին առնել է այսօր, որովհետև հələ մեր տղեքի արունը չի չորացել։ Բաքվի բանտում հենց հիմա դատվում են մեր Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Այսինքն խայտառակությունը իրանցից, նույնիսկ եթե ես տնտեսական առումներով չեմ ասում, կարող է տնտեսական առումներով ձեռնտու է, չգիտեմ, չեմ ուսումնասիրել էլի այդ տնտեսական մասը դրա, որովհետև դա ինձ ընդհանրապես հետաքրքիր չի։ Այստեղ կարևոր է նա, որ ումից ես առնում, բա ինքնասիրությունը լավ։ Այսինքն մարմնավաճառն էլ եթե իրա մարմինն է վաճառում, գումար է ստանում դրա դիմաց, այ մի ասի տնտեսականից խոսա այդ մարմնավաճառը։ Մարմնավաճառներին ամոթանք ենք, չէ՞ մենք տալիս։ Հիմա նա էլ ասի, գիտես ինչ կա, որ եթե աշխատեմ, այսքան եմ փող առնելու, բայց այդտեղ այսքան եմ առնում։ Այսինքն մարմնավաճառը խոսա տնտեսական օգուտից ու դրանով արդարացնի իր գործունեությունը։ Նույնն էլ հիմա էսա, սա հələ մարմնավաճառ իր մարմինն է գոնե վաճառում։ Մենք մեր հոգին ենք վաճառում, մեր սկզբունքներն ենք վաճառում, մեր արժեքներն ենք վաճառում, Եռաբլուրն ենք վաճառում։ Ես դեմ չեմ, որ հարաբերություններ հաստատվեն հարևան պետությունների հետ, թեկուզ թշնամիների հետ էլ, բայց արժանապատիվ հարաբերություն հաստատվի։ Հենց հիմա նորից եմ ասում, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը դատվում է Բաքվի բանտում, ու մենք իրանցից բենզին ենք առնում, մի հատ էլ խոսում ենք տնտեսական օգուտից։ Սա խայտառակություն է, սա կասեմ ես։ Իմիջիայլոց, բայց կան իրականում վարորդներ, ովքեր բողոքում են, որ արդեն այդ նույն բենզինը իրենց մեքենաների շարժիչներն է բավականին վնասներ հասցրել։ Դա ինձ չի հետաքրքրում ընդհանրապես, նույնիսկ եթե ամենալավ բենզինն է, էլ եմ ասում, թուրքից առնես։ Այնտեղ մարդիկ կան, ասում են, անցած անգամ էլ եմ ձեր մոտից խոսած, ասում են, բա ոնց եք թուրքական շորեր առնում հագնում։ Այո, 20 թվի պատերազմից հետո ով թուրքական շորա առնում, ամոթ իրան։ Իսկ մինչև այդ ընդ կոմենտներում տեն մի գրում են, ասում են, բա խի մինչև այդ չէ, 1.5 միլիոն հայ են կոտորել 15 թվին։ Ճիշտ եք ասում, բայց 90-ական պատերազմներին մենք մեր վրեժը լուծեցինք, մեր արժանապատվությունը վերականգնեցինք։ Արդեն հանգիստ կարայինք գնայինք Թուրքիայում էլ հանգստանայինք, որտեղ մենք հաղթացինք, մեր արժանապատվությունը վերականգնված էր։ Հանգիստ կարայինք թուրքական շոր էլ առնենք, դա ուրիշ է։ Երբ որ արժանապատվությունդ վերականգնում ես, կարաս թշնամու հետ հարաբերություններ ձևավորես, ինչ կա, թող ինքը մտածի դրա մասին։ Բայց արժանապատվությունդ ոտնահարված ու ամեն օր, ամեն օր Ալիևը տրորում է մեզ, ամեն օր տրորում է մեզ։ Արցախի դրոշը ինքը սենց հելավ կանգնեց, ոտով տրորեց։ Ու դուք եթում եք Ալիևից բենզին եք առնում, ուրախանում եք դրա համար։ Դա խայտառակություն է, դա անինքնասիրություն է։ Սա կասեմ, Մարիամ ջան, ես։ Հիմա գանք իմիջիայլոց Սուրեն Պապիկյանի ասուլիսն էր այսօր։ Տեսեք ինչ է ասում. Մովսես Հակոբյանը գուցե ունենա ամոթ, պատիվ ու լռի, և եթե հորդորում եմ լռել, լռել ծպտուն չանել, որովհետև հենց դա իրենց գործունեության արդյունքն ու հետևանքն է, որի պատասխանատվությունը ամբողջությամբ նաև իրենց օժանդակությամբ կարվել է միայն մեր վրա։ Ինչ է ասել խի Մովսես Հակոբյանը, չեմ լսել։ Մովսես Հակոբյանը կարգին գեներալ տղա է, հաղթած մարդ է, հա։ Ապրեք։ Նա հաղթած գեներալ է։ Ես էդ գիտեմ իր մասին, իսկ էդ ինչ է ասել, որ Սուրեն Պապիկյանն էլ տենց հակադարձել է։ Այսինքն ինչ, մի հատ նորից ասեք, չլսեցի, ինչ ասում, ասում է, մեր վրա գցեցին, ուզում ասի, յանի պարտությունը իրանց մեղքը։ Ուրեմն, Մարիամ ջան, ամեն մի իշխանություն պատասխանատու է իր կառավարման տարիների համար։ Ռոբերտ Քոչարյանը մի հատ շատ լավ խոսք ունի։ Այդ խոսքը իրոք շատ եմ սիրում ես ու միշտ ասում եմ։ Ու նաև սա շատ ժամանակ ասում եմ Ռոբերտ Քոչարյանի որոշ աջակիցների, որ ավել պակաս խոսում են։ Այդ որոշ աջակիցներին էլ եմ Ռոբերտ Քոչարյանի խոսքը մեջ բերում, որ ասում է, ինչ վիճակում եմ պետությունը ստացել ու ինչ վիճակում եմ պետությունը հանձնել։ Հիմա ցանկացած իշխանություն, ցանկացած իշխանություն, իշխանությունը որ վերցնում է, պիտի նայ ինչ վիճակով է վերցել ու ինչ վիճակով է հանձնել։ Իր կառավարման տարիներին ինչ որ տեղի է ունենում, այ դրա պատասխանատուն է ինքը։ 90-ական թվականների մեր առաջի իշխանությունը Լևոն Տեր-Պետրոսյան ու ՀՀШ կերտեցին անկախություն, ազատագրեցին Արցախը, ստեղծեցին հայկական պետություն, վերականգնեցին մեր արժանապատվությունը։ Էդի իրանցն է։ Երկրորդ, Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիներին Ունեցանք մեծ տնտեսական հաջողություններ, մեր բանակը էլի հզոր, դիվանագիտության ոլորտում էլ էլի հզոր, դա Ռոբերտ Քոչարյանի, մեկ էլ Հանրապետական կուսակցությունի, որ այդ ժամանակ իշխող ուժը, իրանց հաջողություններ։ Սերժ Սարգսյանի օրոք արդեն բերեց դիվանագիտակը եւ արեց Սերժ Սարգսյանը։ Ապրիլյան պատերազմ հաղթեցինք։ Բերեց բանակցային փաթեթը Արցախի այն արդեն այն փուլն էր հասել, որ արդեն Արցախը կարելի ասել անկախանում էր։ Այ էդի Սերժ Սարգսյանի, մեկ էլ Հանրապետականի կառավարման տարիներն են։ Հիմա ինչ տեղ ունեցավ ձեր կառավարման օրոք։ Հանձնեցիք Արցախը, Հայաստանի տարածքներից հանձնեցիք, ոչնչացրեցիք բանակը, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը այսօր Բաքվի բանտում դատվում է, մեր արժանապատվությունը ոտնահարված է, 5000 տղու կոտորեցիք, Եռաբլուրը մեծացրեցիք, կես էլ ձերն է, ձեր կառավարման ժամանակ է եկել, ինչ եք ուզում գցեք ձեր արևին նախկինների գրպանը, չեք կարա։ Նախկինների ու ոչ ոք ձեզ չի խնդրել, չեն թողել նախկին իշխանությունները Հայաստանից փախել, դուք էլ ստիպված եկել եք այդ ծանր բեռը վեկալեք, եկաք զոռով զավթիք։ Բայց ժամանակ որ զգուշացնում եք, ասում եք, արա, այս ճակատագրական պահին դուք չեք կարա պետություն պահեք, խի դուք եք պահել, մենք ենք պահել, խի դուք եք հաղթել, մենք ենք հաղթել, բա խի չհաղթիք, խի չպահիք։ Ցանկացած իշխանության կառավարման իշխանության այդ ժամանակաշրջանում ինչ էլ լինի, լավն էլ վատն էլ, այդ իշխանության պատասխանատվության, այդ իշխանությանն է եւ հաղթանակը եւ պարտությունը, եւ հաջողությունը եւ անհաջողությունը, պատասխանատվությունն էլ այդ իշխանությանն է։ Եկաք վերցիք 18 թվից էս կողմ ինչ որ կատարվել է, դա սաղ ձեր վրա է, ձեր խղճի վրա է, ձեր մեղքի վրա, ձեր սխալների արդյունքում է։ Այս սա կասեմ ես, Մարիամ ջան։ Ինչքան ուզում է ասեն, դա ասելով չի։ Ասենք ինչքան ուզում է իրանք ասեն, պատմությունը գրվում է փաստերով։ Կարող է այսօրվա իրանց զոմբիները, իրանց զոմբիների համար մածունը ասեն սևա, հա սևա։ Ամեն մարդ էլ ունի զոմբիներ։ Կա մի հատ նեյտրալ մասա, որի մի մասին կարաք խաբեք, բայց պատմությանը չեք կարա խաբեք։ Դուք պատմության մեջ մտել եք որպես կապիտուլյանտներ, ազգասպաններ, ցեղասպաններ, դավաճաններ, Թուրքիա առաջ կզածներ։ Իսկ նախկին իշխանությունները, ինչքան էլ մեկին սիրենք, մեկին չսիրենք, բոլորն էլ հաղթանակած, թուրքին ծնկի բերած, պետություն կերտած, անկախություն կերտած, Արցախ ազատագրած, թուրքի հողի վրա միզած, այո, միզած իշխանություններ էին։ Այս սա է պատմությունը, վերջ, մնացած էլ ինչ ուզում եք ասեք, մնացած սա սուտի բաները։ Սա կասենք։ Մի հակադարձում Սուրեն Պապիկյանի։ Հիմա գալով, սկսել է իրենք եկեղեցու դեմ արշավը շարունակում են։ Խնդրեմ այս մասով ձեր տեսակետը եւ այդ ամոթալի տեսարանը, կարծեմ Հովհաննավանքում էին Վեդիի աշխատողներին, որ այդպես բերել էին, այդ մարդիկ գլուխները կապ։ Իհարկե իրենք մեղավորություն էլ ունեն իրենց, որ եկել էին ամեն դեպքում այդ պիղծ արարողությանը, գլուխները կախ քայլում էին, այն մի մարդու հիվանդանոցից էին բերել են, հասցրել։ Խնդրեմ այս մասով։ Ես եկեղեցու մասին նույնը կասեմ, ամոթ մեր այդ հոգևորականներին, որ արդեն ակին հոգևորական անցել է իր կողմը, դա կասեմ։ Այդ մարդկանց տենց այդքան չեմ մեղադրում, մի մասը զոմբի է, մի մասն էլ չնայած էսի այն հարցն ա, որ ստիպված է պիտի չգնան։ Եկեղեցու դեմ ստիպված է պիտի չգնան, դա էլ է ամոթ, բայց ինչն եմ ուզում ասեմ, եթե մնաց էս իշխանությունը, վեհափառին կփոխեն բեսպրիդելավարի իրանք, եթե իշխանությունը մնաց, եթե Նիկոլ Փաշինյանը մնաց իշխանության, վեհափառին բեսպրիդելավարի փոխելու են։ Այսինքն հելնելու են հայտարարեն, որ վեհափառը Պողոս Պողոսյանն է։ Մենք էլ ասելու ենք, չէ, վեհափառը Գարեգինն է, իրանք ասելու են Պողոս Պողոսյանն է, ու սենց լինելու է այնքան ժամանակ, քանի դեռ այս ՔՊ-ն իշխանությանը, Նիկոլ Փաշինյանը իշխանությանը։ Բայց Նիկոլ Փաշինյանը մի հատ շատ կարևոր բանի կարացավ հասնի, որ իրոք կարացավ պառակտի եկեղեցին։ Տեսեք, հիմա մեր թեկուզ ընդդիմությունն էլ ինչ ասես ասում է, այն մնացած սրբազանների հասցեին, չէ՞։ Ինչ ասես ասում ենք, չէ՞։ Այսինքն մի մասին մենք ենք վարկաբեկում, մի մասին էլ Նիկոլենք են վարկաբեկում, իտոգում վարկաբեկվեց ամբողջ եկեղեցին։ Թեպետ ես ասում եմ, եկեղեցին նաև մաքրվեց։ Նիկոլ Փաշինյանը էս իր քայլով մաքրեց նաև եկեղեցին։ Բայց Մարիամ ջան, բայց ես էս ասեմ, ինչն եմ ուզում ասեմ, որ մեր այդ հոգևորականների միակ բան քայլը, որը որ ես դատապարտում եմ, դա այն է, որ իրանք կանգնեցին դավաճան Նիկոլ Փաշինյանի, կապիտուլյանտ, ցեղասպան, ազգասպան, Արցախը հանձնած Նիկոլ Փաշինյանի կողքը։ Թե չէ մյուս բաներում, որ թեկուզ են 10 են, քանիս են այն մյուս սրբազանները, որ մեր ընդդիմադիրներից շատերը մեղադրում են, ասում են սիրուհիներ ունեն, մաֆիոզ են, Բենթլի ունեն, չգիտեմ ինչ ունեն, սենց բաներ, չէ, էդի դրանով գիտեք ինչ կա, դրանով մենք նմանվում ենք Նիկոլ Փաշինյանին։ Է, բա որ տենց էր, բա ժամանակի խի չէիք ասում։ Հասկանում եք, այդ բա խեք հենց իմ ասում։ Այսինքն դուք ցույց եք տալի, որ մեր եկեղեցին միշտ եղել է տենց փչացած, փչացած սրբաց։ Չէ, ինչն եմ ուզում ասեմ։ Ուղղակի այդ ձեր նշած մարդիկ, օգտվելով վեհափառ հոր բարեգրթությունից, բարեսրտությունից, այո, հենց այդ նույն Գևորգ Սրբազանին, այլևս նախկին Գևորգ Սրբազանին, վեհափառ հայրապետը դրսևորել է մեծ սրտացավություն եւ որ ասում են, չի շպրտել։ Այդ է դավաճանությունը։ Մնացածը ինչ են ասում, ասում են սիրուհիներ են ունեցել, մաֆիոզ են, զենք են ունեցել, ինչ են ասում այդ սրբազաններ վերաբերյալ։ Էդ սա ոչինչ, նորմալ է։ Ես դրա վրա ոչ մեկին բան չեմ ասել ու չեմ էլ ասի։ Ես իրանց մենակ իրանց այ ապրեք, եկեղեցին քանդելու համար եմ ես դատապարտում մենակ իրանց, այս թուրքերի ստրուկ, թուրքերի հպատակ իշխանությունների կողքը կանգնելու համար եմ մենակ դատապարտում իրանց, որ դավաճանեցին եկեղեցին, այդ դրա համար, թե չէ մինչև այդ, ինչ էլ այդ որ արել են, որ հիմա մերոնք իրանց քննադատում են, նրանք Գարեգին երկրորդին ու այս մեր կողմի սրբազաններին ու հոգևորականներին են ինչ ասես ասում, նիկոլականները, մերոնք էլ նրանց են ինչ ասես ասում։ Այդ ինչ ասես ասելը պետք չի ասել, որովհետև այդ ինչ ասես ասելով մենք ցույց ենք տալիս, որ ժամանակի փաստորեն մեր եկեղեցին իրոք կեղտոտ եկեղեցի է եղել, հա։ Ես տենց չեմ ընդունում։ Ես ասում եմ իրանց, ես ասում եմ իրանց միակ, հա։ Ապրեք, վсё, վերջ, էլ մնացածը, այ ապրեք, այ էդի պետք է ասեք, այ էդի պետք է ասեք, ոչ թե պետք է ասեք, գիտես ինչ կա, խի ես սիրած ունեցել ժամանակին, խի ես Բենթլի ունեցել ժամանակին, խի ես զենքով մանեկեց ժամանակին, օրինակ։ Պետք է ասես, լավ ես արել, էդ ունեցել ես, էդ իսկի չասեք, պետք է ասես, ինչի ես կանգնել դավաճանի կողքը, դա է դավաճանությունը, վсё։ Ես մենակ ես եմ ասում մեր սրբազաններին ու հոգևորականներին, ովքեր որ կանգնել են Նիկոլի կողքը, ասում եմ դավաճան եք դուք այդ դրա համար։ Մնացած ինչ արել եք վախտին լավ եք արել։ Հիմա որ ինքը Աստծուց ներողություն էր խնդրում Նիկոլ Փաշինյանը, այս ինչի դրսևորում է։ Աստծուց չեմ լսել։ Է կարող է մեղքերի թողությունն ա ուզում անի։ Ուխտեր էին կազմակերպել, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցուց շարժվեցին Սուրբ Ադնա Աստվածածին եկեղեցի, այնտեղ բեմ էին հավաքել, կանգնել էր բեմի վրա եւ խոսում էր, որ մենակ չես, մենակ չես, մենակ չես, Աստծուն էր ասում ու ներողություն էր խնդրում, իբր հազար անգամ ներողություն, ուղղակի իր բառն է, մեր վեհափառ ո՞րն է ինքը դեռ հերձված ասում, ասում է, որ քեզ թողել ենք այդ հերձվածի հետ։ Արա ասա հեռու մնացեք, դուք սատանա եք, դուք ինչ գործ ունեք Աստծու հետ, հասկանում եք։ Քու գործերով դու պիտի Աստծուն մոտ լինես։ Սաղ կյանքդ խաբեբայության վրա եք, սաղ իր գործունեությունը մի հատ է խաբեբայության վրա։ Հələ մեր տղեքի մեր արունը չի չորացել, Բաքվի բանտում մեր հայ մարդիկ են, ախպեր, մարդիկ դու ստե տռճիկ ես տալի, էդի Աստված ընդունում, հա։ Հո մենակ խոսքով չի ներողություն խնդրել։ Ներողություն ես խնդրում, ապաշխարում ես, լավ ես անում, բայց գործունեությամբ էլ ապաշխարի։ Սա օրը տռճիկ ես տալի, հելնում ուրախանում եք, ցնցում եք, պարել էլ կա, պարել են, անգամ ասեցի ստեղից։ Էդ ինչ ձև եք պարում, որ հələ մարդիկ Եռաբլուրում հələ սքում են, դու պարում ես սարա։ Այս երկրի տերը դու ես, ու դու ասում ես ես Աստծուն, դու բաբա Աստծուն, եթե Աստված ավելի լավ է մենակ մնա, քան քո նմաններով շրջապատված լինի։ Եթե մենակ է, ուրեմն մենակ էլ թող Աստծուն, գործ չունես, մի գնա դեմ, էլ Աստծուն մի, այդ քու կեղտդ մի տար, մի կպցրա։ Սա սենց կասեմ։ Հիմա թոշակառուների հետ կապված, տեսեք ինչ է ասում։ Ասում է, բանը, 10,000 դրամ որ բարձրացնենք, այդ դեռ անցած տարի էր, էլի ասում, 10,000 դրամ որ բարձրացնենք, այս մարդիկ չեն իմանալու ինչ անեն։ Հիմա վերջերս կառավարության նիստի ժամանակ սենց է Է, ասա դու էլ 100,000 ավելցրա, 100,000 բարձրացրա։ 20,000-ը ավելացնել, մեկը այդ խնդիրները չեն լուծվելու, չենք ավելացնում։ Ու այս այն մարդկանց նկատմամբ է, որոնց ձայների առյուծի բաժինը ի վերջո ինքը ստացել է։ Այսպես սովի անտերության մատնելով թոշակառուներին, ինչ ունեք ասել։ Դե շատ լավ, շատ լավ ինա դուք ասիք։ Դե տես թոշակը կտի պրծի, էլի ինչքան է տալի, մի 30-40,000 դրամ չեն տալի, այդ ինչ տի անի։ Կտի պրծի այդ մարդկանց ոչ մի բան էլ մի տու։ Այ քեզ ասելու բան։ Ինչքան կարաս դի բարձրացնես թոշակը։ 10,000-ը ուժդ պատում 10,000 բարձրացա, 20,000-ը պատում պետության ուժը 20,000 բարձրացա։ Պրոբլեմ չլուծել է ո՞րն է։ Դե պրոբլեմ չի լուծում, լավ ես ասում, չի լուծում։ Սարքա մի միլիոն դրամ դե։ Ինքը ասում է 10,000-ը պրոբլեմ չի լուծում, եկեք չբարձրացնենք, ես ասում եմ պրոբլեմ չի լուծում, 100,000-ով բարձրացրա։ Կա, ասենք ոնց էլ ինչ որ մի պուճուր, ուրեմն ինչքան նեղ վիճակում են այդ մարդիկ, որ 10,000-ն էլ չէ իրանց համար, ինչքան թոշակ է ստանում սովորական թոշակառուն։ Մի 40, 30, 40,000, չէ՞։ Չեմ էլ իմանում ինչքան է ստանում։ Ասենք այդ դրա մեջ 10,000-ը, եթե այդ 30, 40-ի մեջ ինքը տեղավորում է, 10,000-ը պատկերացնում եք իրա համար ինչ մեծ գումար կլինի։ Սա կասեմ էլի։ 1000 դրամով ես կամ թեկուզ 1000 դրամով ավել ես, էդի արդարացում է, ապրավդանի ես, հա, էդ էլ բռնում, յանեմ 10,000 դրամ ինչ փող է, ուր բարձրացնենք, այ քեզ ասելու բան։ Մի քիչ ձեր դղյակները որ քչացնեք, թոշակառուների այն իրա ասած որ վախտին ասում էր, ջեբերդ մի հատ թափ տաս, թոշակառուների թոշակը լավ էլ կբարձրանա։ Շրջապատի ջեբերը մի հատ թափ տու, սաղը դառել է օլիգարխ։ Թոշակառուների թոշակն էլ կբարձրանա, զոհվածների ընտանիքների պրոբլեմներն էլ ահագին կլուծվի։ Մի քիչ ձեր ջեբերը թափ տվեք, մերօրյա նոր օլիգարխներ։ Ու Թոշակառուները երևի տենց թոշակառու չլինի, որ մի հատ հարազատ երիտասարդի տարած սպանած չլինեին արդեն։ Հենց էդի ամենամեծ բանն է։ Այդ թոշակառուներին զրկեցին, թոշակառուների մեծ մասը, Մարիամ ջան, Արցախով մեր հաղթանակներով հպարտացող ապրող մարդիկ էին։ Ու այդ մարդկանց զրկեցին Արցախից, զրկեցին մեր հաղթանակներից, զրկեցին մեր արժանապատվությունից, այն հələ մենք էլի գոնե տարիներ կա հələ դեմներս ասում ենք հələ այդ սաղ կգցենք տեղը։ Թոշակառուն արդեն մտածում է, վсё, կյանքս ապրի եկա այս վերջում ու սենց ավարտ։ Ես սա կասեմ, սա կասեմ։ Ես էլ ասենք այն բան կողմը էլի արժեքային առումով եմ ասում։ Տնտեսական առումով դե 10000 դրամները կդրում է ամոթ իրան, մյուս առումով սենց, ինչ ասեմ, ում համար է ինչ արել էս մեր ազգի մեջ, ում համար է ինքը ինչ արել, որ թոշակառուներին անի։ Սաղին մենակ վնասատվ է, մահաբեր է, պարտություն ա բերել, մուտիտ ա բերել, արժանավոր մարդկանց վրով ինչ կարգի մուտիտներ ասես, այա դա էլ է շատ վատ բան, ուլը խոսում է Աստծուց, իրա ամեն ինչը շառ անում, գցում է սրա նրա վրա, իրա սաղ մեղավորությունը գցում է, բաները հրապարակել է ուրեմն, այս բանակցային փուլ, ասում է, դե նայեք, խնդրեմ, նայեք, տեսեք։ Դեն տուպոյ մարդոց չէ, հա, ասենք Ախուրյանցի անուն կարդա, բան չի հասկանա տեղից։ Նա էլ ասում է, հա, դե Նիկոլը ճիշտ է։ Բայց կարդում ես, տենում ես, այ ախպեր ջան, ինչ ժառանգություն են թողել քեզ, ինչ ժառանգություն ա թողել քեզ Սերժ Սարգսյանը բանակցային Ղարաբաղի պատմում։ Ղարաբաղ արդեն անկախ էր։ Սաղի բաներն էլ բանակցածն էլ նայում ես, իդեալական բանակցել էին։ Դու բռնիր տվիր ու ասում են իրանք են տվել։ Հասկանում եք, այդ դա հենց դա մեղք գործել է։ Դու կար ասել փորձես արդարացնես քո սխալները, բայց երբ որ քո կեղտը գցում ես այն անմեղ մարդու վրա, դա ամենակեղտոտ մեղքն է, որի համար Աստծո պատիժը, այո, հասնում է բոլորին ու այտենցներին հասնում է Աստծո պատիժը, երբ որ դու մի կեղտոտ բան անում ես, մի վատ բան անում ես ու շառը գցում ես այն անմեղ մարդու վրա, դա ամենավատ մեղք գործելն է։ Սա կասեմ։ Եվ ձեր կոչը, մենք իրոք այն իրականության մեջ ենք, ի միջի այլոց, ես տեսա, որ դուք էլ եք նաև Նարեկ Սամսոնյանի և Ազնիվ Սաղաթելյանի գործով դատական նիստին, Նարեկը ծայրահեղ քայլի է դիմել, հացադուլ է իրականացնում և վերջինիս տեղափոխել են կարցեր, խնդրեմ այս մասով, հա, այս Ոնց կարսեր են տարել Նարեկին։ Նարեկին կարցեր են տեղափոխել։ Այսինքն հացադուլի համար կարսեր։ Որովհետև, այո, իբր պայմաններ չկան, որ ինքը հացադուլը իրականացնի, բայց սա իրականում անմարդկային Իհարկե, կեղտոտություն են արել, ազատություն են մաղթում Նարեկ Սամսոնյանին, Վազգեն Սաղաթելյանին, Դավիթ Համբարձումյանին, մեր սրբազաններին, Սամվել Կարապետյանին, Վահագն Չախելյանին, մեր բոլոր քաղբանտարկյալներին ազատություն են մաղթում, իրանց կողքը իմ սաղուժն էլ Նարեկին, որ հաղթարի, սա մարդկանց ոչ մեկին թե թող չթվա, թե սա թուլությունից է արվում, ընդհակառակը, սա ուժեղ մարդու քայլ է հացադուլ անելը, հաջողություն եմ մաղթում ու իմ սաղ ուժն էլ Նարեկ Սամսոնյանին ու մեր բոլոր քաղբանտարկյալներին, իրանց ազատություն, Կարսերում էլ լինի Նարեկը, Բերդում էլ լինեն, Կամերում էլ լինեն, որտեղ էլ լինեն, իրանք տղա են, իրանց տղա տեսակը պահել են։ Մեր բոլոր քաղբանտարկյալները այսօր նստած են իրանց տղա տեսակի համար, իրանց հայրենասեր լինելու համար, իրանց հայ լինելու համար։ Դավիթ Համբարձումյանը Ռուսաստանից եկավ, գնաց նստեց։ Այսինքն ցույց տվեց, որ տղա է, ցույց տվեց, որ փախնող տղա չի, որ այս իշխանությունները երանի էին տալի, որ Դավիթ Համբարձումյանը չգա, որ ասեին փախավ, բայց Դավիթ Համբարձումյանը եկավ, չէ՞։ Ի տարբերություն շատերի, որ այսօր թռած աշխարհի տարբեր ծագերում մտած, ավել պակաս խոսում են, ավել պակաս խոսում են նաև Սերժ Սարգսյանի հասցեին, աշխարհի տարբեր ծագերից նստած։ Ես դրանց ուզում եմ ասեմ, դուք Նիկոլի դեմից էլ եք թռած։ Այդ տղեն Դավիթ Համբարձումյանը, դուք փախած եք Նիկոլի դեմից, նույնիսկ Նիկոլի դեմից եք փախած։ Այդ մկան ծակից ով էլ ասես կարա խոսա։ Իսկ տղեն Դավիթ Համբարձումյանն է, տղեն Նարեկ Սամսոնյանն է, տղեն Վազգեն Սաղաթելյանն է, տղեն մեր մնացած Վահագն Չախալյանն է, մեր մնացած բոլոր քաղբանտարկյալներն են, որ իրանց տղա տեսակի համար են այսօր նստած ու չեն ծնկում։ Իրանց ցավը տանում, իմ սաղ ուժս իրանց, ազատություն իրանց, կանգնած եմ իրանց կողքը։ Ու ուզում եմ ասեմ, այս տղեկը որ խոսան, Դավիթ Համբարձումյանը որ խոսա, աշխարհի տարբեր ծագերում թռածներ, ձեզ եմ ասում, դուք պիտի լռեք, որովհետև դուք թռած եք Նիկոլից, իսկ ինքը Նիկոլին կզցնում է ամեն օր, Դավիթ Համբարձումյանը, Նարեկ Սամսոնյանը, Վազգեն Սաղաթելյանը, Վահագն Չախալյանը, մեր սրբազանները ամեն օր Նիկոլին կզցնում են Բերդում։ Իրանք Բերդում նստած են, բայց ամեն օր կզցնում են Նիկոլին, որ Նիկոլն էլ իր ժողովրդավարական միակ բանը, որ Նիկոլը ուներ, որ ինքը ժողովրդավար էր համար, էդ էր ինքը, թե չէ, որտեղ է ուրիշ աշկինգը, ինչով է աշկինգը, սաղ կյանքն է, ոչ կռված տղա է, ոչ կարգին տղա է, ոչ մի առումով Նիկոլ Փաշինյանը չի երևացել։ Միակ միակ բանը իրա որ եղել է, այդ որ եղել է ժողովրդավարության ոնց որ կարելի է սիմվոլ։ Այդտեղ էլ ինքը, այդտեղ էլ ինքը փչացավ։ Այսինքն տղեկը, ես սրա մասին էլ եմ ասել, ամեն օր բերդում գտնվելով փչացնում են ժողովրդավար Նիկոլ Փաշինյանին, սարքելով իրան բռնապետ։ Ու այդ տղեկը որ խոսան հանգարց, վաղը չէ մյուս օրը կամ հենց այսօր, որևիցե մեկը իրանց հավասար չխոսաք։ Եթե Դավիթ Համբարձումյանը խոսա, Նարեկ Սամսոնյանը խոսա, դուք պիտի լռեք, մկան ծակը մտածներ, որ դսերից խոսում եք։ Եղավ, որովհետև հələ դե տղեկ եկեք ստե խոսացեք։ Տղեկ եկեք ստե խոսացեք, դե գնացեք նստեք։ Դուք չեկաք, չէ թռած մնացեք, իսկ Դավոն եկավ գնաց նստեց։ Ցույց տվեց, որ Սերժ Սարգսյանի զինակիցը, Սերժ Սարգսյանի սանը չի փախնում։ Էն էլ կապիտուլյանտի դեմից, հասկացաք։ Այսա կասեմ, ազատություն մեր բոլոր քաղբանտարկյալներին, ազատություն իմ սաղ ուժս իրանց, ազատություն ձեզ, ցավներդ տանեմ։ Շնորհակալություն։ Ներողություն, եւ մեկ հարց է, ուղղակի ես պետք կուզեք անդրադառնաք, Սոլովյովի վերջին Հա, հա, լսել եմ։ Տեսել եք եւ տեսել եք այդ արևմտամետները ինչ մեծ աղմուկ են։ Ճիշտն ասած, աղմուկին չեմ բան արել, մի ֆրագմենտ տեսա Սոլովյովից, դե զգացի, որ շուխուրը մեծ է։ Սոլովյովը ասեց այն, ինչը որ ես այս քանի տարի է անընդհատ ասում եմ, բազմիցս ասել եմ, մի 1000 անգամ ասել եմ, որ Ռուսաստանը վերականգնելու է նախկին խորհրդային միությունը։ Ուժով, ով որ էլ չհամաձայնվի դրան, ով որ դեմ լինի դրան, Ուկրաինայի օրն անգնելու։ Ուժով, նույնիսկ Լիտվա, Լատվիա, Էստոնիան Ռուսաստանը վերցնելու է, այսինքն նախկին խորհրդային միությունը Ռուսաստանը վերցնելու է, ուզեն չուզեն, այստեղից մի մարդիկ կարող է դնեն իրանց դուխով տղուտեղ, հայրենասեր տղուտեղ, այ այտենց անելով դուք բերելու եք նրան, որ ռուսը ստեղ էլ բոմբի տանի։ Ու լե որ բոմբի տանի, տնամ գնալու եք կռվեք հանուն այդ ձեր ինքնիշխան Հայաստանի։ Նորից եմ ասում, 1000 անգամ սրա մասին ասել եմ, 1000 անգամ ու տարիներով ասել եմ, Սոլովյովը նոր ասեց, ես մի 10 տարի, 20 տարի առաջվանից եմ ասում, որ Ռուսաստանը վերականգնելու է, իմ բոլոր հարցազրույցներում էլ ասել եմ, Ռուսաստանը վերականգնելու է նախկին խորհրդային միությունը։ Նույնիսկ Լիտվա, Լատվիա, Էստոնիա ռուսը վերցնելու է ու ամենավերջում ուժով, արնաքամ լինելով, բայց վերցնելու է ամենավերջում։ Ամենավերջում ով դիմադրեց, ընկնելու է Ուկրաինայի օրը։ Ռուսը ոչնչացնելու է նաև պանթուրքիզմը, թե իրան ներսի, թե Միջին Ասիայի, թե Կովկասի։ Պանթուրքիզմին էլ է ոչնչացնելու, որտեղ որ մենք, որից որ մենք էլ պետքա փորձվենք, փորձենք, օգտվենք, մենք էլ մեր հարցերը լուծենք։ Ասածս ինչ է, բայց ես էլ ասեմ, որ միշտ ասել եմ, որ միակ պետությունը նախկին խորհրդային միության հանրապետությունից, որը որ շանս ունի դեռևս մնա անկախ, դա Հայաստանի Հանրապետությունն է, որ այսինքն մենք կարանք նենց անենք, մնանք անկախ, չմտնենք այդ սոյուզի մեջ, մի տարբերակով, եթե երկրի ղեկին գա Սերժ Սարգսյանը, եթե երկրի ղեկին գա Սերժ Սարգսյանը, Հայաստանը կարա մնա անկախ, բնականաբար լավ հարաբերություններ պահելով Ռուսաստանի հետ էլ ոնց որ այն ժամանակ կարա այդ իրա եւ եւով։ Իսկ մնացած դեպքերում, եթե ճիշտ պահենք մեզ, այդ սոյուզի մեջ կունենանք լավ տեղ, եթե վատ պահենք մեզ, փորձենք պրոտիվ գնանք, կոտորվենք, այստեղ ավերակներ կլնեն ու այս տարածքը էլի կմտնի այդ սոյուզի մեջ ու կարող է արդեն թուրքերով բնակեցված կամ այլ ազգերով բնակեցված, բայց որ նախկին սոյուզը ռուսը վերականգնելու է, դա 100%։ Ես էս էլ եմ ասել իմ հարցազրույցներում, միշտ ասել եմ, հələ էդի բոց էին սարքե, որ ասում էի, խոսացի, ասեցի, լսում ա, չէ՞ մեզ Տրամպը, ասի, լսում ա, չէ՞ մեզ Տրամպը, ասի, եթե Տրամպը ուզում ա հեգեմոն մնա, հեգեմոն, Ամերիկան լի հեգեմոն, ինքը պիտի լեզու գտնի Ռուսաստանի հետ, որովհետև եթե ինքը սենց շարունակի Բայդենի, այդ երբ որ Տրամպը դառավ նախագահ այդ ժամանակ իմ ասել, շարունակի Բայդենի գիծը, միլիարդները տանել ա Ուկրաինայում գցի ջուրը, բանկրոտի ենթարկվի, ռուսը արնաքամ լինելով հաղթելու է, Չինաստանն էլ դառնալու է հեգեմոն։ Իսկ Չինաստանի հեգեմոն լինելը արդեն սպառնալիք է ամբողջ աշխարհին, որովհետև չինացիք ինչքան էլ լավ ժողովուրդ են այսօր, վաղը չէ մյուս օրը կարող է հոգեբանությունը փոխվի, ասեն սաղ աշխարհը պիտի ենթարկվեն մեզ։ Իրանք էլ միլիարդ ու կես են։ Հələ պատկերացրեք հեգեմոն պետություն, ամեն ցանկացած պետության մեջ մի քանի միլիոն մարդ էլ ղրկեն, այդ այդ պետությունը գրավեցին ու այլ ազգերին կարան ճնշեն։ Դե համար պետք է հեգեմոն թող լինի Ամերիկան, որը որ զբորնիկ պետություն է, բոլոր ազգերի ներկայացուցիչներն էլ այնտեղ կան։ Բայց Ամերիկան հեգեմոն մի դեպքում կարող լինի, եթե պրոտիվ չգնա Ռուսաստանի հետ։ Դնեն աշխարհը կիսեն իրար մեջ։ Ռուսաստանի ուզածը որն է, նախկին խորհրդային միությունը, էդի քեզ Ռուսիան մնացած աշխարհն էլ ինձ։ Ու միանան իրար ընդդեմ, ոչ թե իրանք իրար միացած ընդդեմ Չինաստանի, որ Չինաստանը չդառնա հեգեմոն, որտեղ նորից եմ ասում, Չինաստանը Ռուսաստանի համար էլ է սպառնալիք։ Այն արանքնելով էլ մի 100 միլիոն մարդ որ կա լծվի Ռուսաստան, Ռուսաստանը կդառնա Չինաստան։ Ու տենց ամբողջ աշխարհը։ Իսկ Ամերիկայի հեգեմոններն բոլորին էլ ձեռատալ, դե Ամերիկան բոլորինն է։ Սաղ ազգերն էլ դե ունեն ներկայացուցիչներ։ Այսինքն զբորնիկ պետություն է։ Սա կասեմ։